Երբ ասում են համբալ, առաջին ում եք պատկերացնում։ Երբ ասում եք ինչ։ Համբալ, առաջին ում եք պատկերացնում։ Քոչարյանին։ Ոյ, չեմ կարող ասեմ, չգիտեմ։ Քաղաքական դաշտում իրար Հա, չեմ զբաղվում քաղաքականությունով, բայց հաճելի չի, այդպես ասելը։ Ոյ, ինչ դժվար հարցեր։ Դե չգիտեմ, մարդ, որը աշխատում է ուրիշի ցուցումով։ Իսկ ներկայիս մեր քաղաքական դաշտում Ոյ, այդ հարցը տենց մեկը, որ միանգամից գալիս է իրար ձեր մտքին։ Չէ, չի գալի։ Վերջին շրջանում, որտեվ քաղաքական այսպես դեմքերը իրար այդ բառով են լինում։ Չէ, լսել եմ այդ տեսանյութը, շատ սխալ են արտահայտվում։ Չի կարելի ամեն դեպքում։ Չեմ ուզում տենց քաղաքական հարցերով, ճիշտն ասած, մերսի։ Այսինքն նա ինչ պետք է անի։ Չէ, Չեք լսել վերջին շրջանում քաղաքական դեմքերը ինչպես են իրար այդ բառով դիմում, վիրավորում։ Ամոթ է, որ այդպես են իրար դիմում։ Բայց որ դուք այդ բառը լսում եք, առաջինը ում եք պատկերացնում։ Չէ, նույնիսկ անհարմար է, ես հայ ազգին, ինչպես ասել, չէ, չի կարելի։ Եթե կլասիկ անհավասարությունը հայ ազգի չի կարելի մեկին ասել համբալ, ամոթ է։ Փաշինյանը Քոչարյանին, Քոչարյանը Փաշինյանին այդ բառերով։ Եթե քաղաքականության մեջ, դա միայն քաղաքականության մեջ է, բայց մարդկային բանով այդպեսի անհարմար է, չի կարելի։ Եղա։ Երբ ասում են համբալ, առաջին ում եք պատկերացնում։ Չեմ կարող ասել, չեմ։ Չեմ կարող ասել, տենց արտահայտություն որևէ մեկի չեմ լսել։ Համբալ։ Ինչ որ մեկը կա ում պատկերացնում։ Չէ, ճիշտն ասած, ոչ մեկի։ Քաղաքական դաշտում կապ չունի։ Անկեղծ չէ։ Ես տենց բառ չգիտեմ, այդ ինչ է նշանակում։ Ոչ մեկին դեռ։ Ինչ որ մեկը գալիս է։ Ընդհանրապես պետք չի ասել, հա։ Պետք չի, այդ մակարդակի մարդիկ ընդհանրապես փողոցային մակարդակը։ Բայց վերջին օրերին քաղաքական դեմքերը իրար այդ բառով են դիմում։ Լավ չէ, տգեղ է։ Շատ տգեղ է և անընդունելի։ Չի կարելի այդ աստիճանի իջնել։ Չէ, չեմ գնար պատասխանել։ Ոչ մեկին։ Ես այդպես բաներ չեմ խոսում, չեմ էլ լսում։ Համբալ։ Ինչի ում ասեն համբալ։ Դուք ում եք պատկերացնում, որ դա լսում եք։ Ես չեմ կարող ասեմ։ Արդեն բանը բանից անցեր է։ Ով որ ուզում է ընտրվի, աթոռի կռիվ են անում։ Ոչ մեկն էլ հենա խոստումը թող կատարեր առաջինը։ Ինչի՞ չկատարեց։ Հիմա էլ աթոռի կռիվ է, սաղ էլ ուզում են բան անեն։ Ես չեմ, կասկած չունեմ, որ ով լինի, այդ երկիրը կառույց բան լինի, լավ լինի։ Ուղղակի աթոռի կռիվ են անում, ում քասնի, քասնի։ Էդ է, ոչ մեկ այդ Հայաստանը չի կառավարի։ Ճիշտը ճիշտ է մնում, դու լավ էլ գիտեք։ Ես որ չասեմ, դու լավ էլ գիտեք։ Ուղղակի ուզում եք ինձնից իմանաք։ Դե իմ կարծիքը էդ է։ Ոչ մեկն էլ սաղ աթոռի կռիվ են անում։ Ով որ նստավ խոստում անում, հենա խոստում տվեց, կատարեց, չէ։ Հայաստանը տենց է մինչև հիմա։ Դուխները, ձեռները, բայց ուր է։ Ինչ դուխ։ Ումը նայում ես հայ ազգին ժպիտները ցած։ Երբ ասում են համբալ, առաջին ում եք պատկերացնում։ Գիտեք ինչ, ես մանկավարժ եմ, շատ քննադատում եմ դա։ Եթե վերևներում այդպես են ասում, մենք երեխաներին ինչպես դաստիարակենք, որ իրենք օրինակը չվերցնեն։ Շատ ցնցված եմ այդ արտահայտություններից։ Ում որ ասում են։ Ոչ մեկի։ Երբ ասում են համբալ, առաջին ում եք պատկերացնում։